Բարի երեկո սիրելի ֆուտբոլասեր, բարեկամներ, վարկաններ անց կտրվի ԱՖ-ում հերթական խաղային շաբաթվա 1 տար գոլ կմրցեն միմյանց դեմ էլիտ լիգան ներկայացնող երկու ակումբները, ասել է թե գործող չեմպիոն Վիլյարեալն ու Վոտֆորդը 7-րդ տուրի շրջանակներում շատ հետաքրքիր դիմակայություն է սպասվում մեզ, եկեք արագորեն ծանոթանանք մրցող թիմերի հայտարարություններին, սկսենք Վիլյարեալից Արաջ Ուրլակյանը Պաշտպանում է դարպասը, համար 1 Հակոբ Համբարձումյան, համար 2 Արեֆ Ասադպուր, համար 4 Լևոն Ստեփանյան, համար 5 Արմեն Ավագյան, համար 6 Վլադիմիր Լուխանյան, համար 8 Կարո Մանուկյան, համար 9 Գագիկ Սարդարյան, համար 10 Նաթիմի Աբակտե, կա մրցավարի Սուլիչու 1 տար կացի հանդիպումը գնդակով Վիլյարեալն է շարունակեն ծանոթացնել Վիլյարեալի հայտարարությունը Գևորգ Հովհաննիսյան, համար 11 Հարություն Մելքոնյան, համար 15 այո Ջուլակյանը հայտավորված էր այս հանդիպանը, բայց հիմնական դարպասապանն է այս հանդիպան համար Հարություն Մելքոնյանը, Արեգ Ազատյան, համար 7 Հովհաննես Իլանգերյան, համար 18 Տիգրան Սիմոնյան, համար 19 Հարություն Զատիկյան, համար 22 եւ Վիգեն Բեգոյան, համար 77 Անմիջապես Վիլյարեալը նետվել է առաջ, Արեֆի հարվածը հենց 1 տար կում ու այստեղ կարողանում է Վոտֆորդի դարպասապահը հեռացնել գնդակ, այո Հովհաննես Ղարայանը կարողացավ լավ գործել այս դրվագում ու դարպասը պահեց անարիք անկյունայինի խաղարկումն էլ տեսնենք, որից հետո կծանոթանանք նաև Վոտֆորդի հայտարարությունի հետ Բեգոյան Բարսից փոխանցումը կավոտանգավոր է ու կրկին այստեղ կարողացավ վերցնել գնդակ Հովհաննես Ղարայանը, նա պաշտպանում է Վոտֆորդի դարպասը, համար 1 Նայի Պետրոսյան, համար 2 Էրիկ Հակոբյան, համար 6 Էրիկ Մանուկյան, համար 4 Գևորգ Կարուշանյան, համար 7 Հայկ Պողոսյան, համար 8 Արամ Եսայան, համար 11 Աշոտ Ջամալյան, համար 20 Արմեն Մանուկյան, համար 21 Կարեն Սիմոնյան, համար 22 եւ Նարեկ Եկտուբարյան, համար 49, սա էլ Վոտֆորդի հայտարարությունն այս հանդիպան հետ կապված իսկապես շատ լավ մարզավիճակում են գտնվում թիմերը, դե իհարկե Վիլյարեալի մասով ասենք, որ այս պահին Վիլյարեալը ոչ միայն գործող չեմպիոնը, նաև ներկա պայդրությամբ գլխավորում է Լեռնային Արցախի հետ միասին հավասար միավորներով էլիտ լիգան, այո 6 հանդիպում 6 հաղթանակ ունեն այս թիմերը ու 18 միավորով գլխավորում են երկուսն էլ մրցաշարային աղյուսակ, այո գոլերի հարաբերակցությամբ այս պահին Վիլյարեալը առաջատարն է, Վիլյարեալը խփել է 33-ը բաց թողել, 5-ը Լեռնային Արցախն էլ ունի իր ակտիվում գրանցած 29 խփած գնդակ եւ 5 բաց թողած, այս պահի դրությամբ այո ինքներդ էլ հաշվեցիք, որ Վիլյարեալը ավելի դրական արդյունք ունի խփած եւ բաց թողածների մասով, դե իհարկե այդ հանդիպումը, այս տարբերությունը այս երկու թիմերի հետ կապված ոչինչը մենք գլխավոր փաստին կհանադառնանք վաղը, որտեղ Վիլյարեալը հենց կմրցի Լեռնային Արցախի դեմ ու այդտեղ արդեն պարզ կդառնա ով կշարունակի գլխավորել մրցաշարային աղյուսակը, իհարկե կարող են երկուսն էլ հենց այդ հանդիպան ընթացքում առայժմ չունենան իրենց պարտությունը, ասել է թե ավարտել հանդիպումը ոչ ոքի, բայց իհարկե ներկա պայդրությամբ ամենասպասված հանդիպումն է դա լինելու ԱՖ-ի շրջանակներում, էլիտ լիգայի շրջանակներում, քանի որ մրցելու են առաջատար երկու ակումբները, նրանց թիկունքում շնչում է այս պահին Ինտերը Չելսիի հետ միասին 16-ական միավորներով, բայց իհարկե խաղերի քանակով Ինտերը եւ Չելսին անց են կացել իրենց բոլոր հանդիպումները, Պետրոսյան հաջող խլում է գնդակի ու Վոտֆորդը հիմա էլ ներդվում առաջ, Նայելի Պետրոսյան հերվից փորձ, բայց այս գնդակը այն հարվածը չէր իհարկե, որը պետք է սպառնար Հարություն Մելքոնյանի դարպասին ու Մելքոնյանը առանց խնդիրների տիրեց գնդակին եւ հիմա մրցավարը գնդակը կհանձնի հենց Հարություն Մելքոնյանին, ով կսկսի խորքից Վիլյարեալի հերթական գրոներից մեկը Լևոն Ստեփանյան աջ եզրում ընդունել Ստեփանյանը գնդակը դեպի առաջ Կարո Մանուկյան թողեց Արեֆին, բայց այստեղ էլ Արուշանյանն լավ գործում Մանուկյան, տեսնենք ինչ գրոք փորձի Վոտֆորդը հիմա կազմակերպել, բայց Արեֆը այստեղ դա թույլ չտվեց, այո կանգնեց փոխանցման ճանապարհին եւ միայն Եզից են նետում Վոտֆորդի ֆուտբոլիստները, Եսայան, այո թիմերը իսկապես շատ հետաքրքիր հանդիպումներ ունեն անցկացած, իսկ Վոտֆորդի մասով խոսենք, այս պահին Վոտֆորդը 11-րդ հորիզոնականում է գտնվում, հիմա այս գրոհը տեսնենք, որտեղ Սարդարյանն է առաջանում, փոխանցում էլ կատարում, բայց այստեղ գնդակը կողքից դիպավ ցանցին Այո, Վոտֆորդը այս պահին ունի իր ակտիվում 7 միավոր 7 հանդիպումից հետո եւ 11-րդն է մրցաշարային աղյուսակում, իսկապես դեռ Վոտֆորդի մասով ոչինչ հստակ ասել չեն կարող, քանի որ իհարկե թիմը շատ անկանխատեսելի մրցաշրջան է անցկացնում, իսկապես այնպիսի թիմերի հետ հանդիպման ժամանակ այնպիսի պայքարներ եմ հղում, որ
Ոթֆորդից շատերը դա չեն սպասում, բայց իհարկե Ոթֆորդը դեռ իր խոսքը կասի Էդիթ լիգայի շրջանակներում, դրանում երկու կարծիք լինել չի կարող, Սարդայան շատ վստահ ու գեղեցիկ գործեց այստեղ Վիլյարեալի ավակը, Ուլուխանյան շարժում է առաջ Ուլուխանյանը դեպի Վիգեն Բեգոյանի ուղղությամբ կատարեց փոխանցում, ևս մեկ ու Արուշանյանը այստեղ արդեն փակեց գնդակի ճանապարհը Նաիրի Պետրոսյան Պետրոսյան Բեգոյանն է գնացել պրեսինգի, բայց այստեղ հենց Բեգոյանից այո գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից դուրս արված ենք տեսնելու Ղարայանի պաշտպանած դարպասից Նաիրի Պետրոսյան Լավ փոխանցում դեպի Եսայանը կատարեց Պետրոսյանը Պողոսյան դեպի կենտրոն ռիսկային է այս գործողությունը ու խնդրեմ Վիլյարեալը արագ խլեց գնդակը եւ եւս մեկ գրոհ են կազմակերպում Վիլյարեալի ֆուտբոլիստները Մանուկյան դեպի Արեֆը բայց մի փոքր թույլ ստացվեց այստեղ Կարո Մանուկյանի փոխանցումը եւս մեկ փորձ ու արդեն Ղարայանը վերցնում է գնդակը իհարկե դեպի Արեֆը ուղղված փոխանցումը հասկանալի էր Մանուկյանի կողմից փորձեց շատ հանգիստ կերպով գնդակը մատուցել Արեֆին, որից հետո նա դիպուկ հարվածքը կատարել, բայց արդեն իհարկե Ոթֆորդի ֆուտբոլիստները կարդացին Կարո Մանուկյանի մտահաղացում, իսկ հիմա Ոթֆորդն է նորից գրոհի անցել, Սիմոնյանի հարվածն է այստեղ էլ փակվում, բայց շարունակում է մնալ գնդակով Սիմոնյանը եւս մեկը, բայց արդեն շեղությամբ ստացվեց։ Կարեն Սիմոնյանի կատարած հարված ու հարված ենք տեսնելու Վիլյարեալի դարպասից Մելքոնյան Դեպի Հակոբ Համբարձումյանը փոխանցում կատարեց Մելքոնյանը առաջանում է Համբարձումյանը աշեզրով արգելակեց եւ տեսեք հանգիստ է վարվում գնդակի հետ իսկապես առանց լարվելու չնայածային իրավիճակում որ նա հայտնվել էր վերջին պաշտպանի գոտում Արև Բեգոյան ու այստեղ Պողոսյանը հեռացեց գնդակը դաշտի սահմաններից դուրս եսից կնետի Վիլյարեալը Արեֆն է կրկին գնդակով հետ փոխանցում դեպի Հակոբ Համբարձումյանի ուղղությամբ, դեպի կենտրոն Ուլուխանյան, գուցե հեռվից փորձի Ուլուխանյանը ոչ արգելակեց, բայց կարողացավ փոխանցել դեպի աչեզում գտնվող խաղանկերը Սարդարյանն է գնդակով։ Սա հեռվից փորձ էր ու շատ անկանխատեսելի հարված եւ եթե իհարկե գնդակը հայտնվեր ցանցում շատ գեղեցիկ դարպասի գրավման ականատեսը կլինեինք, բրավո, իսկապես Սարդարյանին նույնիսկ այն Բանի համար, որ գնդակը այստեղ չհայտնվեց դարպասում, իսկապես շքեղ հարված կատարեց բոլոր շանսերը ուներ գնդակը ցանցում հայտնվելու, ոչ ոք գնդակին հասնել չէր կարող, ահա այդպիսի թաքնված հարված էր կատարել Սարդարյանը, բայց մի փոքր շեղությամբ ընթացավ Վիլյարեալի հավաքի կատարած հարվածը ես, իսկ նետի Ոթֆորդը Երկար փոխանցում առաջ, Համբարձումյան, լավ է գործում Ստեփանյան ու այսքանով ավարտվեց արդեն Ոթֆորդի գրոհ կազմակերպելու իմիտացիան Վիլյարեալը սկսում է խորքից Սարդարյան մի փոքր հեռու թողեց Ոթֆորդն հեռացեց գնդակը Եսայանի ուղղությամբ ու խնդրեմ եւս մեկ գրոհի սկիզբ, բայց Սիմոնյանի փոխանցում այստեղ ուժեղ է ստացվում դեպի Գևորգ Արուշանյան ու արդեն Գնդակը պետք է լինի Վիլյարեալի ֆուտբոլիստերին Համբարձումյան Գլորեց գնդակը Վիգեն Բեգոյանին ստացավ պատասխան փոխանցումը Բեգոյանից ու արդեն դեպի Արություն Մելքոնյանն ուղարկում գնդակը Այո, հայտարարությունում նշված էր Արմեն Ավակյանի անունը, բայց նա ինչպես տեսնում եք խաղադաշտում չէ, իհարկե չեմ կարող ասել Ավակյանը ամենայն դեպս այս հանդիպանը ներկա կգտնվի խաղադաշտում թե ոչ, բայց եթե իհարկե Ավակյանը բացակայում է այսօր չկարողանա, այսպես ասած, դուրս գալ խաղադաշտ եւ օգնել Վիլյարեալի ֆուտբոլիստերին, ակնհայտ է իհարկե Ավակյանի բացակայությունը, Ավակյանի տեղն ու դերը զգացվում է իսկապես Վիլյարեալի գործողություններում Բարձից փոխանցումը կա, բայց շատ հեռուն գնաց Բեգոյանի կատարած փոխանցում, այո, դաշտի միջին հատվածում այդ խաղը կառուցող ֆուտբոլիստի բացակայությունը, իհարկե Ուլուխանյանը այս պահին միայնակ է գտնվում այդ գոտում, բայց ամենայն դեպս իհարկե Արմեն Ավակյանի բացակայությունը
իր դերը ասում եմ, իր խոսքը ասում եմ Վիլյարեալի գործողություններում, բայց իհարկե դրանում նույնիսկ երկու կարծիք չունեմ, որ Վիլյարեալը փորձելու է նաև այդ բացը լրացնել։ Հիմա անմիջապես պրեսինգ, Սարդարյան, բայց գնդակը Սարդարյանը ու վաստակում է անկյունային հարված, այո, այսպես ասած ոչնչից Վիլյարեալը կարողացավ անկյունային հարվածի հնարավորություն վաստակել եւ տեսնենք ով կիրականացնի անկյունայինը։ Ոչ եզրային նետում է նշանակել մրցավարը, Սարդարյանը նետեց դեպի Ուլուխանյանը, ստացավ պատասխան, փոխանցումը դեպի Ետ Ստեփանյանի ուղղությամբ Ամբարձումյան։ Նորից Ուլուխանյան։ Մանուկյան լավ խաղարկում էր։ Մնում է գնդակը Վիլյարեալի մոտ, Սարդարյան եւս մեկ փորձ ու կրկին շեղությամբ ստացվեց Սարդարյանի կատարած հարվածը։ Այո, փորձում է առայժմ Վիլյարեալը, այսպես ասած, տեմպ չհաղորդել հանդիպանը եւ մանր հանգիստ փոխանցումներով դասական գրող կազմակերպելով անցնել առաջ հայտնվել հարվածային գոտում, առայժմ երկու հարված ենք տեսել, երկուսն էլ Սարդարյանից, իհարկե այս հարվածը համեմատական չէ ընդհանրապես նրա կատարած առաջին հարվածի հետ, բայց իհարկե փորձում է Վիլյարեալը համենայն դեպս ավելացնել տեմպը, հիմա ստանդարտ է վաստակել հենց Վիլյարեալը ու տեսնենք ինչպես կխաղարկեն այս ստանդարտ իրավիճակը։ Հակոբ Ամբարձումյանն է գնդակի մոտ, կա մրցավարի սուլիչը Ամբարձումյան, սա փոխանցում էր, բայց Ղարայանը հեռացեց գնդակը Պողոսյան, բայց գնդակը դաշտի սահմաններում Պողոսյանը, Վիգեն Բեգոյան, Արև Եվ մաքուր գործողություն այստեղ Արեֆի դեմ պայքարում անցնում է գրոյի աջ եզրով Վոտֆորդը, բայց Բեգոյանը շատ հաջող է գործում այս իրավիճակում։ Բեգոյան եւ հիմա կարողացավ հստակ գնդակի խլում իրականացնել Ուլուխանյան եւ ախացվեն Վիլյարեալը։ Տեսեք, Սարդարյանը հայտնվել է այս պայն նոմինալ կենտրոնական պաշտպանի գոտում եւ խորքից սկսում է Վիլյարեալը։ Իր գրով Վիգեն Բեգոյան ձախ եզրով, բայց լավ չստացվեց այստեղ գնդակի ընդունումը։ Բեգոյանը պահում է գնդակը դաշտի սահմաններում եւ վաստակում անկյունային հարվածի հնարավորություն։ Ու տեսնենք անկյունայինի խաղարկումը արդեն ինչ է տալու Վիլյարեալին, իսկապես ստանդարտների շատ վտանգավոր է գործում Վիլյարեալը։ Բեգոյան փոխանցումը կապ, Ստեփանյանի հարվածը նույնպես ու հանդիպան հաշիվը բացված է 1-0 Վիլյարեալը կարողանում է առաջ անցնել հաշվի մեջ։ Լևոն Ստեփանյան 1-0 բացված է հանդիպան հաշիվը, իսկապես այն ստանդարտը, որի մասին խոսում էինք, պետք է Վոտֆորդը ավելի ուշադիր գործեր պաշտպանությունում, հատկապես իհարկե Լևոն Ստեփանյանի հետ պայքարում միայնակ թողեցին Ստեփանյանին եւ առաջին իսկ հնարավորությունից նա կարողանում է բացել այս հանդիպան հաշիվը։ Տեսնենք արդեն Վոտֆորդի պատասխանը ինչպես կլինի, իհարկե կփորձի Վոտֆորդը հնարավորինս սադել, ճիշտ է 1-0 դեռ ոչինչ չի նշանակում, բայց իհարկե չմոռանանք ինչպիսի պաշտպանություն ունեցող ակումբի դեմ է մրցում այսօր Վոտֆորդը։ Սարդարյան դեպի Ետ Ստեփանյանի ուղղությամբ ու գնդակի տեղափոխություն դեպի ձախ եզրը Հակոբ Ամբարձումյանն ընդունում է գնդակը Ուլուխանյան մի փոքր հեռու թողեց, բայց իհարկե հասավ հետո գնդակին ու գնդակի տեղափոխություն դեպի կենտրոն Ստեփանյանն այստեղ է խորքից Վիլյարեալը եւս մեկ գրոհ է փորձում սկսել Ամբարձումյան Լև դարպասապան Մելքոնյանին փոխանցեց Ամբարձումյան, այո, իսկապես շատ լավն էր նաև այս փոխանցում ու այստեղ կարողացավ Ղարայանը ամեն դեպքում վերցնել գնդակը, այլապես անկյունային առնվազն կնշանակվեր, բայց իհարկե կար նաև ավելի վատ տարբերակներ, շատ վտանգավոր փոխանցում էր կատարել Հարություն Մելքոնյանը։ Նորից վերահսկում է գնդակը Վիլյարեալը Ստեփանյան
Դեպի Սարդայանը շատ հաջող ընդունեց գնդակը Գագիկ Սարդայանը եւս մեկ փորձ, բայց թույլ ստացվեց Սարդայանի հարվածը։ Դուրս եկավ գնդակը դաշտի սահմաններից դուրս, ինչը նշանակում է, որ հարված ենք տեսնելու Հովհաննես Ղարայանի պաշտպանած դարպասից։ Այո, առայժմ Հարություն Մելքոնյանի դարպասի ուղղությամբ դեռ Ոթֆորդի ֆուտբոլիստները չեն սպառնացել։ Վիլյարեալն էլ այնպես չէ, որ շատ պայր ունեցավ այս խաղում, ընդամենը դարպասի գրավումից բացի 1-2 հնարավորություն, որտեղ շատ վստահ կարողացան Ոթֆորդի ֆուտբոլիստները գործել, ճիշտ է Սարդայանի հարվածները, խոսքս հենց Սարդայանի կատարած 2 հարվածների մասին է, որոնցից մեկը շատ վտանգավոր էր ու դա ավելի իրատեսական էր իհարկե դարպասի գրավման, քան նրա կատարած երկրորդ հարվածը, բայց ամենայն դեպս իհարկե մեկ հնարավորություն ունեցավ Վիլյարեալը, իրական հնարավորությունը անկյունային ստանդարտի այդ խաղարկումը, որից հետո ունեցանք դարպասի գրավումը։ Ուլուխանյան շատ լավ անցում էր, 3-2-ի դիմաց դեպի Աջբեգոյան, դեպի Մանուկյան ու այս կոմբինացիան շատ գեղեցիկ է, հարված Կարո Մանուկյան 2-0։ Կարո Մանուկյան 2-0 արդեն Վիլյարեալը առաջի խաղակեսի միջին հատվածում կրկնապատկում էր առավելությունը, իսկապես շատ լավ գրոս սկսեց, Ուլուխանյանը դեպի աջ փոխանցեց ու Բեգոյանի կատարած փոխանցումը ամենաճիշտ պահին տեղի ունեցավ, որից հետո իհարկե Կարո Մանուկյանի նմանատիպ իրավիճակում հարվածի հնարավորություն տալը վերացվում է, միանշանակ դարպասի գրավման շատ լավ է ռեալիզացնում իր պահերը Կարո Մանուկյան ու երկրորդ դարպասի գրավումը նաև ունեցանք արդեն իսկ այս խաղում։ Հիմա կրկին գնդակով Վիլյարեալն է, Բեգոյան այո շատ ժամանակ չի պահանջվում Վիլյարեալից կրկին վերահսկել գնդակը արև դեպի Սարդարյանը ու այս անգամ էլ Սարդարյանի հարվածը ուժեղ ու բարձր ստացվեց։ Այո, առայժմ դեռ Սարդարյանը փորձում է, բայց մեկ անգամ չի, որ ականատես են եղել նրա կատարած շեշտակի հարվածներին ու հույս ունենանք, որ այս խաղում մենք եւս մեկ դարպասի գրավում հենց նրա կատարած հեռար հարվածով կտեսնենք։ Մանուկյան կար, այո, կար խաղի կանոնների խախտում Ուլուխանյանի կողմից։ Պետրոսյան Ոթֆորդը անմիջապես գրոյի անցնում, բայց այստեղ Պետրոսյանի հարվածը շեղությամբ ստացվեց, այո, ինքը համարեցեց գնդակի իր ոտքին, ինքն էլ փորձեց եզրափակել այս գրոհը, բայց վերջին հարվածը դիպուկ չստացվեց։ Մելքոնյան դեպի Համբարձումյանը պրեսինգ է գնացել Ոթֆորդը, բայց տեսեք Վիլյարեալը իհարկե ունի մեկ ֆուտբոլիստ ավել պաշտպանությունում, հիմա սխալ գործողություն ու Ոթֆորդը իր իրական հնարավորությունից այս խաղում չի օգտվում, այո, ուշադրության կենտրոնում հայտնվեց Էրիկ Հակոբյանում կատարած հարվածը շեղությամբ ընթացավ, այո, սխալ էր տեղի ունեցել Հարություն Մելքոնյանի գործողություններում ու սա այս հանդիպման համար Ոթֆորդի համար ամենաիրատեսական պահն էր հանդիպան հաշիվը իհարկե կրճատելու, մեկ դարպասի գրավման հասնելու, բայց դա տեղի չունեցավ, իսկ հիմա փոխարենը Վիլյարեալը նետվել է առաջ Բեգոյան դեպի ետ, հասնում է գնդակը ամենայն դեպս Ուլուխանյանին, Համբարձումյան և երկար փոխանցում Մանուկյանի ուղղությամբ, բայց չորցած գնդակը Կարո Մանուկյանը այստեղ շատ լավ նկատեց Համբարձումյանը խաղընկերոջ ու կատարեց այս փոխանցում, իսկապես եթե նույնիսկ աննշան հպում տեղի ունենար Մանուկյանի գործողություններում շատ մոտ կլիներ դուբլ գրանցելու իր անվան դիմաց Կարո Մանուկյանը արդեն իսկ առաջի խաղակեսում, բայց ժպտաց այստեղ բախտը Ոթֆորդի ֆուտբոլիստերին, ինչ է անում Սարդարյանը ու ինչ է նշանակում հիմա մրցավարը, չկար խաղի կանոնների խախտում ու Ղարայանն էլ պահեց գնդակը դաշտի սահմաններում դեպի Գևորգ Արուշանյանը նետեց, Արուշանյան միայնակ է առայժմ գործում, շատ լավն էր փոխանցումը դեպի Ժամարյանը, թողեց Ժամարյանն էլ գնդակը Պողոսյանին, Արուշանյանը միացել է գրոհին, աչից կա տարբերակ, բայց Արուշանյանը փորձեց այս դրվագում եզրափակել Ոթֆորդի գրոհը, փակվեց նրա հարվածի ճանապարհը արև դեպի Մանուկյանը, դեպի արևը գեղեցիկ է գործում Վիլյարեալը, վտանգավոր է արև Սարդարյանով է հարվածելու արևը, այո, բայց թույլ է ստացվում արևի կատարած հարված ու փակվեց գնդակի ճանապարհը, այո, թե արևը թե Մանուկյանը կարող են այս դրվագը եզրափակել, ինչու նաև չբացառենք Գագիկ Սարդարյանի հարվածի տարբերակը, բայց
վերջնական արված արեֆը կատարեց Սարդարյանի փոխանցումից հետո ու չնստեց գնդակը անկեղծության համար ասենք արեֆի ոտքին, այլապես շատ մոտ կլիներ Վիլյարեալը երրորդը հեղինակելուն։ Համբարձումյան խորքից եւս մեկ գրո է սկսում Վիլյարեալը, Օլուխանյան Սարդարյանին գլորեց գնդակը Ստեփանյան հանգիստ խաղարկում է առայժմ Վիլյարեալը գնդակը, բայց նրանց ընդամենը մեկ փոխանցում է իհարկե անհրաժեշտ արդեն պաշտպանությունից հարձակման անցնելու համար ինքներ հետ ականատես եղա քիչ առաջ Հակոբ Համբարձումյանի կատարած փոխանցմանը, որից հետո Կարո Մանուկյանը անմիջապես դարպասապայի դիմաց միայնակ էր մնացել, Մելքոնյան շատ վստահ գործեց այս դրվագում Բեգոյան Լավներ փոխանցումը եւ անկյունային այո ամեն դեպքում ասակեց Վիլյարեալը Մանուկյանը նույնիսկ չմտածեց էլ գնդակին արձագանքելու մասին, քանի որ արդեն դիպել էր գնդակը Ոթֆորդի ֆուտբոլիստի եւ եւս մեկ անկյունային, եւս մեկ վտանգավոր իրավիճակ հիմա որից կրկնում եմ պետք է Ոթֆորդը ուշադիր լինի, չէ որ հանդիպման հաշիվը բացեց Լևոն Ստեփանյանը հենց անկյունայինի խաղարկման ժամանակ եւս մեկ անկյունային տեսնենք նորից Բեգոյանն է իրականացնում Սարդարյան, բայց այստեղ արդեն հարված չհետևեց դեպի դարպասը, Մանուկյան դեպի առաջ ու այստեղ էլ կորցրեցին Ոթֆորդի ֆուտբոլիստները գնդակը, հետո վերականգնեցին, բայց արդեն այն գրոջ սպառնաց դեպի Վիլյարեալի դարպասը տանող եւ Սուլեց մրցավարը կար խաղի կանոնների խախտում Ոթֆորդի ֆուտբոլիստի դեմ պայքարում, այո Եվ փոփոխություն տեղի ունենա կարծես Վիլյարեալի կազմում, այո Արություն Զատիկյանն է դուրս գալիս խաղադաշտ ու փոխարինվեց Արեֆը եւ իհարկե տեսնենք Զատիկյանը ինչպեսի հանդիպում կանցկացնի կա Սուլիչը երկար փոխանցում եւ առաջին հպումը Զատիկյանի գնդակին, այո կարողացավ վերացնել գնդակը եզից կնետեն Ոթֆորդի ֆուտբոլիստները խաղակեսը մոտենում է ավարտին, այո 2-0 հաշվով հիշեցնեմ հաղթում է Վիլյարեալ այս պահի դրությամբ Արեֆի եւ Կարո Մանուկյանի խփած ներողություն Լևոն Ստեփանյանի եւ Կարո Մանուկյանի խփած գոլերի շնորհիվ ու տեսնենք հանդիպման առաջի խաղակեսի վերջնամասը ինչպես է ստացվում Մանուկյան միայնակ է առայժմ Մանուկյանը դեպի Սարդարյանը գլորեց գնդակը Սարդարյան պայեց այո Վիլյարեալը այստեղ գնդակի իր մոտ Բեգոյան դեպի Մանուկյանը գերազանց փոխանցում էր ու հիմա Կարո Մանուկյանի հարվածը մի փոքր թույլ ստացվեց որից հետո Ղարայանը կարողացավ վերացնել գնդակը դաշտի սահմաններից դուրս իսկապես ինչ կտրող փոխանցումներ է այսօր իրականացնում Վիլյարեալի 77 համարը Վիգեն Բեգոյանը մեկ հնարավորություն ու նա անմիջապես Մանուկյանին կամ Սարդարյանին դուրս է բերում հարվածային գոտի, այսպես է պետք գործել հիմա եւս մեկ անկյունային Բեգոյան եւս մեկ փոխանցում մի փոքր հեռուն գնաց գնդակը, բայց կրկին այն մնում է Վիլյարեալի մոտ Համբարձումյան ուժեղ էր այս փոխանցումը ու արդեն Ոթֆորդը սկսում է խորքից Արուշանյան Հակվեց այստեղ Արուշանյանի փոխանցման ճանապարհը Բեգոյան եւս մեկը, բայց այս անգամ արդեն Ժամարյանը հասցրեց կանգնել գնդակի ճանապարհին Պողոսյան դեպի Ժամարյանը Մանուկյան եւ անկյունային նորից կիրականացնի Վիլյարեալը Ոթֆորդի դարպասի ուղղությամբ այո սխալ պաշտպանությունում ու հիմա եւս մեկ ստանդարտ է սպառնում Ոթֆորդի դարպասին տեսնենք այս ստանդարտը Դագիկ Սարդարյանն է այս անգամ էլ իրականացնում անկյունայինը բարձից փոխանցումը կա հասավ գնդակը Վիգեն Բեգոյանին Բեգոյան հարվածային դիրքում է հայտնվում իր համար բայց արդեն մի փոքր հեռու թողեց գնդակը Ուլուխանյան դեպի ետ Համբարձումյանի Զատիկյան Գլորում է գնդակը դեպի Ստեփանյանը, կրկին Զատիկյան ու Աչիսկա Համբարձումյանի տարբերակը շատ լավ փոխանցում ու հերվից է փորձում Համբարձումյանը գերազանց դարպասի գրավում Հակոբ Համբարձումյան 3-0 Գրած
Հակոբ Համբարձումյան 3-0 շեշտակի հարվածով Համբարձումյանը գրավում է դարպաս ու արդեն խաղակեսի 24-րդ րոպեի դրությամբ Վիլյարեալը հաղթում է Վոտֆորդին 3 գնդակի տարբերությամբ 3-0 իսկապես, բայց այս դարպասի գրավումը բնականաբար կառասանա մնացած դարպասի գրավումներից այս հանդիպանը կապված իսկապես շատ գեղեցիկ հարված, հեռու տարածությունից հարված, որից հետո ոչ ոք ոչ մի շանս չունեցավ փրկելու Համբարձումյանի հարվածը։ Հիմա անկյունային իրականացնի արդեն Վոտֆորդը, այո, եկավ հերթը նաև նրանց։ Անկյունային իրականացնելու տեսնենք։ Այս անկյունայինը գուցե ստանդարտները օգնության կամ Վոտֆորդի ֆուտբոլիստներին իսկապես Վիլյարեալը շատ վստահ է գործում Առաջի խաղակեսում տեղի ունեցած արդյունքին հասնելու պահով և խաղակես այո, այստեղ էլ ավարտվում է, անկյունայինը ոչինչ չտվեց, Վոտֆորդին 3-0 ինչեստեմ հաղթում է Վիլյարեալը կարճ դադար, որից հետո կշարունակենք։ Սիրելի ֆուտբոլասերներ մեկնարկում է Վոտֆորդ ընդդեմ Վիլյարեալի հանդիպան երկրորդ խաղակես, այո, առաջի խաղակեսից հետո ունեցանք 3 դարպասի գրավում, 3 էլ Վիլյարեալի ֆուտբոլիստերի կատարմամբ նախ Ստեփանյանը անկյունայինի խաղարկումից հետո բացեց հանդիպան հաշիվը։ Կարո Մանուկյանը կրկնապատկեց Վիլյարեալի առավելությունը, իսկ Հակոբ Համբարձումյանի կատարած ցնցող հարվածը իհարկե խաղակեսի վերջն ասում տվեց ընդհանուր պատկերը առաջի խաղակեսի հետ կապված 3 գնդակի առավելություն ունի Վիլյարեալը ու տեսնենք երկրորդ խաղակեսում Ինչպես կգործի, ասենք, առաջին հերթին Վոտֆորդով պետք է մտածի այս իրավիճակը վերահսկելու մասին, իսկապես մեկ հնարավորություն ունեցավ Վոտֆորդը այն էլ Վիլյարեալի դարպասապայի սխալից հետո, բայց 2-3 նույնիսկ 4 ֆուտբոլիստներով հայտնված Արություն Մելքոնյանի դիմաց Վոտֆորդի այդքան ֆուտբոլիստեր ոչ ոք այդպես էլ վերջին հարվածը դիպուկ չիրականացեց ու դարպասի գրավում այդպես էլ չունեցանք, իսկ հիմա Ստեփանյանի հարվածից հետո հորիզոնական դարպասածողն է փրկում Վոտֆորդին Բեգոյանի փորձ ու այստեղ էլ փակվեց հարվածի ճանապարհը, այո, կրկին անկյունային կրկին Ստեփանյանը միացավ գրոհին, ճիշտ է այս անգամ նրա հարվածը գլխով չէր, բայց իհարկե նա ուշադրության կենտրոնում էր կրկին հայտնվել, այսպես է գործում նա անկյունայինների խաղարկումների ժամանակ Վիլյարեալի հիմա եւս մեկ անկյունային արդեն հակառակ եզից կիրականացնի Վիլյարեալ այս անգամ Վիգեն Բեգոյանը ինչպես առաջի խաղակեսի մեծ մասում կիրականացնի անկյունայինը Բեգոյան դեպի Սարդարյանը թողեց Սարդարյանը Համբարձումյանին գուցե եւս մեկ փորձ ոչ այս անգամ արդեն փակվեց հարվածի ճանապարհը բայց փոխանցումը գեղեցիկ էր ու Սարդարյանի կատարած փոխանցումից հետո էլ հայտնվեց հարվածային գոտում Ուլուխանյանը բայց լավ չստացվեց նրա կատարած հարվածը Արուշանյան տեսել է որ Մելքոնյանը դարպասում չէ ու եթե իհարկե գրավել դարպասը խոսքերն ավելորդ կլինեին բայց բարձր ու մի փոքր շեղությամբ նույնիսկ ընթացավ այստեղ Արուշանյանի կատարած հարվածը Վլադիմիր Ուլուխանյան դեպի ձախ է գլորում Զատիկյանն այստեղ է Բեգոյան Կրկին Զատիկյան ու աչից կան տարբերակները ուղարկեց գնդակը դարպասապա Մելքոնյանին Շատ հանգիստ է դուրս գալիս պաշտպանությունից Վիլյարեալը խնդրեմ տեսեք Բեգոյան Բեգոյան դիտքը հարվածային է, Բեգոյան հարվածն էլ կա, բայց մի փոքր թույլ ստացվեց, Ղարայանը ամեն դեպքում հեռացեց գնդակ Արուշանյան Ուլուխանյանը այստեղ կրկին գնդակը Վիլյարեալին է ու կարայո խաղի կանոնների խախտում Վլադիմիր Ուլուխանյանի դեմ պայքարում արագորեն խաղարկեց գնդակը Ստեփանյանի հետ Սարդարյանը դեպի, բայց այն Սարդարյանի համար մի փոքր ուժեղ փոխանցում ստացվեց ի վերջում Կարո Մանուկյանը խնդրեմ տեսեք հասավ գնդակին այն պահեց դաշտի սահմաններում ու նույնիսկ փոխանցում էլ կատարեց Ստեփանյանի ուղղությամբ Համբարձումյան դեպի Զատիկյանը Նորից Համբարձումյան կան տարբերակներ իսկապես Ցածից այս անգամ գլորեց գնդակը դեպի Տուգանայինի մատույցեր Ուլուխանյանը կարողացավ առաջին դեպքում պահել, բայց հետո հեռացեց Վոտֆորդը գնդակ, իսկ խնդրեմ տեսեք վարկաններ է պահանջվում Վիլյարեալից առայժմ երկրորդ խաղակեսում վերահսկելու կորցրածը ետ բերելու համար, այսպես ասենք Զատիկյան դեպի աջ Փակեց այստեղ Սիմոնյանը գնդակի ճանապարհը, բայց կրկին Վիլյարեալի մոտ է հայտնվում գնդակը նորից Զատիկյան Բեգոյան արագանում է Սարդարյանը գուցե նկատի Սարդարյանին Բեգոյանը բայց Ստեփանյանին ու հիմա է Սարդարյանը ուշադրության կենտրոնում բայց
Փակվեց, այո, նաև Սարդարյանի հարված իսկապես շատ գեղեցիկ գրոհ էր կազմակերպել Վիլյարեալը։ Իսկ հիմա դադարեցեց մրցավարը հանդիպումը, հասկանանք ինչ պատահեց Եսայանին, ամեն դեպքում բախում տեղի ունեցավ Եսայանի եւ Սարդարյանի միջև, բայց սա խաղի կանոնների խախտում չէր։ Այն դիրքային պայքարում պարզապես ֆուտբոլիստները բախվեցին մեկը մյուսին։ Ամեն ինչ կարգին է Եսայանի հետ, շարունակում ենք հանդիպումը։ Լուխանյան Դեպի Ստեփանյանը գլորեց գնդակը Կարո Մանուկյան, Ստեփանյան ու իհարկե այս կոմբինացիան գեղեցիկ էր Եսայան, Սարդարյանն էլ այստեղ էլ լավ աշխատում ու ամեն դեպքում գնդակը կլինի արդեն Ոթֆորդինը, այո, Սարդարյանից դուրս եկավ այն դաշտի սահմաններից դուրս։ Եսայան երկար նետում առաջ, Մելքոյանը վերցրեց գնդակ ու սա ևս մեկ հակագրոհի սկիզբ է, տեսեք որքան է նետումարություն Մելքոյանը ձեռքով, Կարո Մանուկյան թողեց գնդակը Համբարձումյանին, Կաբեգոյանի տարբերակը, փոխանցում ենք տեսնում Վիգեն Բեգոյանի ուղղությամբ, իսկ այս փոխանցման ճանապարհին կանգնեցին Ոթֆորդի պաշտպանները, ամենայն դեպս նորից գնդակը կլինի Վիլյարեալինը։ Այո, եթե այսօր իհարկե Վիլյարեալ այդ 3 միավորը կարողանա վաստակել ինչին 99.9%-ով շատ ոտը Վիլյարեալը չեմ կարծում, իհարկե Ոթֆորդը այսպիսի հանդիպում անցկացնելով, որ դեռ նույնիսկ դիպուկ հարված չի կատարել Հարություն Մելքոյանի դարպասի ուղղությամբ, իհարկե կարողանա որևէ բան առաջարկել Վիլյարեալին, այն Վիլյարեալին ով հաղթում է 3 գնդակի տարբերությամբ։ Իհարկե Վիլյարեալը այսօրվա այս հանդիպումից հետո կգլխավորի միանձնյա մրցաշարային աղյուսակը, բայց իհարկե դեռ նա պետք է հանդիպում անցկացնի ամենակարևոր հանդիպումը ներկա պայդրությամբ ամենակարևորը, իհարկե դեռ ընթացքում կլինեն նաև էլ ավելի հետաքրքիր դերբիներ Աֆելի շրջանակում եւ իհարկե Լեռնային Արցախի դեմ հանդիպումը ոչ պակաս հետաքրքիր է, քանի որ կրկնում եմ այս պայն այդ երկու թիմերն են անպարտելի ու գտնվում են մրցաշարային աղյուսակի առաջին եւ երկրորդ հորիզոնականներում, բայց վաղը մենք ավելի հստակ կունենանք մրցաշարային աղյուսակում։ Պատկերը Մանուկյան ու Պողոսյանը չկարողացավ եզրափակել Մանուկյանի փոխանցումը, շատ գեղեցիկ փոխանցում, որից հետո արդեն ճիշտ է Մելքոնյանը դուրս էր եկել դարպասից, բայց եթե Պողոսյանը դիպուկ արված էր, կարող էր քրճել այստեղ հանդիպան հաշիվը։ Զատիկյան Մելքոնյանի ուղղությամբ փոխանցում, Ուլուխանյան դեպի աջ գլորեց Համբարձումյանին, դեպի կենտրոն, Ստեփանյանը ընդունում է այս գնդակը, շարժվում է առաջ Ստեփանյանը դեպի Վիգեն Բեգոյանը Եվս մեկ փոխանցում, բայց սա Ղարայանի գնդակն էր, թույլ ստացվեց այս անգամ Բեգոյանի փոխանցում ու նորից ուժեղ փոխանցում առաջ եւ նորից գնդակի կորուց Ոթֆորդի գործողություններում։ Իհարկե մեղադրել այստեղ ոչ ոքի չեն կարող, շատ վստահ է պաշտպանվում Վիլյարեալ ու փակում է բոլոր տարածությունները։ Համբարձումյան փոխեց գնդակի ուղղությունը դեպի ձախ եզր, Հարություն Զատիկյանի ուղղությամբ ընդունել է գնդակը Զատիկյանը, գլորեց Ուլուխանյանին, շատ լավ շրջվում, կատարեց Ուլուխանյանն էլ այս դրվագում Ստեփանյան, այո, Արեֆի փոխանցումից հետո Ստեփանյանն է դաշտի միջին հատվածում տես զբաղեցրել, Ժամարյանի արվածը շեղությամբ է ստացվում, այո, Լևոն Ստեփանյանը այս պահին կենտրոնական կիսապաշտպանի գոտում է հանդես գալիս։ Արեֆի եւ Արմեն Ավագյանի բացակայության պայմաններում ու այնպես չէ որ չի արդարացնում Ստեփանյանը իր դիրքը, իսկապես շատ վստահ է գործում նաեւ դաշտի միջին հատվածում, առայժմ նրա կատարման այսպես ասած սխալներ նույնիսկ ոչ թե քիչ այլ ընդհանրապես չենք տեսել, երբ նա կենտրոնական կիսապաշտպանի գոտում է զբաղեցել այս հանդիպան շրջանակներում եւ շատ լավ կարողանում է լրացնել այս պայդրությամբ այդ բացը, այդ ֆուտբոլիստերի խաղադաշտում ներկա չգտնվելը։ Վիլյարեալը եւս մեկ գրոհ կսկսի, Մելքոնյան, Զատիկյան,
Նորից Մելքոնյան Կրկին փոխանցեց Զատիկյանի ուղղությամբ ձախ եզրով է Վիլյարեալը փորձում գրոյի անցնել Ուլուխանյան ճիշտ է մի փոքր այստեղ ռիսկային փոխանցում էր բայց ամեն դեպքում Ամբարձումյանը թույլ չի տալիս Վոտֆորդին շարունակել գրոհը Ուլուխանյանը ու հիմա սա նոր գրոյի սկիզբ է Կարո Մանուկյան Սարդարյան հերար եւս մեկ հարվածի փորձ ու կրկին չի նստում գնդակը Սարդարյանի ոտքին Որի օրդ հնարավորություն այս խաղում Սարդայանից տեսանք դեպի դարպասը կատարած հերար տարածությունից հարվածով, բայց առայժմ բախտը չի շփտացել նրան այս հանդիպան ընթացքում հուսանք, իսկապես հուսանք, քանի որ Սարդայանը շատ լավ է իրականացնում հերար հարվածները Ստեփանյան, Սարդարյան Մի փոքր անհարմար փոխանցում, բայց Բեգոյանը հասավ ու ոչ միայն հասավ, նաև փոխանցեց Մելքոնյանին, ստացավ պատասխան փոխանցումը շատ վստահ են գործում Վիլյարեալի բոլոր ֆուտբոլիստները այսօր, իսկապես այլ բաներ, պարզապես այլ խոսքեր չեմ գտնում ասելու այս դրվագի հետ կապված ախացրեմ, հիմա Ամբարձումյանը խլում իրականացրեց Ստեփանյան, նորից Ամբարձումյան, կա Բեգոյանը Բայց Մանուկյանին ուղարկեց գնդակում, կատարած գնդակի շեղումից հետո դարպասածողն է այստեղ էլ օգնության գալիս Վոտֆորդին Մանուկյան Հարուշանյան Եվ այստեղ Գնդակը կլինի Վիլյարեալինը Այո Երկրորդ խաղակեսի միջին հատվածն էլ սպառեցինք ու արդեն տեսնենք երկրորդ խաղակեսին կեսից ավելի քիչ է մնացել հանդիպման ավարտին տեսնենք թիմերը այս հանդիպան այս հատվածում այս վերջնամասում ինչ կառաջարկեն մեզ Զատիկյան թողեց Մելքոնյանին գնդակը ցածից այս անգամ էլ փոխանցում բայց Մանուկյանը փակեց գնդակի ճանապարհը իսկ այստեղ թույլ է տալիս մացավարը շարունակել հանդիպումը իհարկե եթե ունենանք դարպասի գրավում կուսումնասի դրվագը Մանուկյանի հետ կապված կար ձեռքով թե ոչ բայց ամենայն դեպս չսուլեց մացավարը Հիմա տեղի ունեցավ նաև փոփոխությունը եւ շարունակում հանդիպումը Ստեփանյան Մանուկյան Ստեփանյան հարվածային դիրքում է հայտվել Ստեփանյանը դեպի Սարդայանը իսկ Սարդայանի այս հարվածն է բարձր ստացվում Սարդարյանն նորից գնդակի խլում իրականացրեց Վիլյարեալը ու վաստակում է Սարդարյանը եզրային նետում Ուլուխանյանի հետ խաղարկեց գնդակը, թողեց կրկին Ուլուխանյանին Եվս մեկ հերվից հարված ու այստեղ Ղարայանը միջամտեց դրվագի և վերացեց գնդակը Գևորգ Արուշանյան ու բրավո Զատիկյան շատ վստահ կանգնեց ոտքերի վրա Զատիկյան ու Թույլ չտվեց մրցակցին շրջանցել իրեն իսկ հիմա ընդամենը եզից կնետի Վոտֆորդը այո գրո կազմակերպել այս դրվագում չստացվեց Պետրոսյան և Ուլուխանյանը թիկունքից խախտեց այո խաղի կանոնները Իսկ այստեղ տեսեք, Սարդայանը փակում է նաև Պետրոսյանի փոխանցման ճանապարհ ուղարկեց Մանուկյանին, Մանուկյան արված ու կարողանում է Ղարայանը հեռացնել գնդակը, անկյունային է նորից վաստակել Վիլյարեալը ու տեսնենք այս անկյունայինի խաղարկումը Սարդանյան փոխանցումը կա Պետրոսյանն է հեռացնում գնդակը
Այն նորից կլինի Վիլյարեալինը, բայց այս անգամ արդեն եզրային նետման տեսքով Համբարձումյան Ստեփանյանին գլորեց, ստացավ պատասխանը Ստեփանյանից։ Արո Մանուկյան եւ ինչ այստեղ սայթակեց Մանուկյանը, այո, խաղում չնշանակեց մրցավարը։ Մելքոնյան Դեպի Ստեփանյանը Համբարձումյան աչեզրում է Հակոբ Համբարձումյանը իսկապես երբ գնդակով նայ հիշում ենք դրա դարպասի գրավում առաջի խաղակեսում Ստեփանյան ու Ղարայանը փրկեց Ստեփանյանի արվածից հետո Վոտֆորդին այո շատ լավ պատխաղարկում Ստեփանյանի եւ Կարո Մանուկյանի միջև տեսանք, բայց Ղարայանը այստեղ վստահ գործեց Ուլուխանյան Առաջանում է Ուլուխանյանը, Կարո Մանուկյան ու այստեղ էլ Մանուկյանի փոխանցումն է փակվում, իսկապես ուժադրության կենտրոնում են առել Կարո Մանուկյանին միանգամից երկու ֆուտբոլիստներ։ Արուշանյան լավն էր այս փոխանցումը, գուցե հիմա որևէ բան ստացվի Վոտֆորդի մոտ։ Պետք է շարունակել Ջամալյան աչեզրում կհասնի գնդակին, այո, հասավ ու այն պայես դաշտի սահմաններում, բայց փոխանցումը մի փոքր անհաջող ստացվեց, ճիշտ է գնդակը կրկին մնաց Վոտֆորդի մոտ, բայց արդեն այլ գրով կտեսնենք, այն սրընթաց գրով չի սպասվում դեպի Վիլյարեալ դարպասը տանող Մանուկյան ուժեղ էր այս փոխանցումը եւ փոփոխություն կրկնակի կլինի ոչ, մեկ փոփոխություն Վոտֆորդի կազմում Էկտուբարյանն է դուրս գալիս խաղարաշտ ու փոխարինվեց Էրիկ Մանուկյանը 4 համարով ու եւս մեկ փոփոխություն նաեւ Վիլյարեալի կազմում Վիգեն Բեգոյանի փոխարեն խաղադաշտ է վերադառնում Արեֆ Ասադպուրը Զատիկյան Ուլուխանյան շատ լավ դուրս եկավ Վիլյարեալը պաշտպանությունից Ուլուխանյան ու թողեց գնդակը Զատիկյանին կա Արեֆի տարբերակը Սարդանյանի հետ է խաղարկում գնդակը Զատիկյանը Մելքոնյան տեսեք որտեղ է հասել արդեն Մելքոնյանը ու այստեղ ինչ է նշանակում մրցավարը խաղի կանոնների խախտում այո կար ամեն դեպքում խախտեց Մելքոնյանը Էկտուբարյանի դեմ պայքարում խաղի կանոններ ու ոչ եզրային է թվում նշանակել մրցավարը տպավորությունն այնպես էր որ խաղի կանոնների խախտում նշանակեց բայց կարծես փոխեց իր որոշումը այո չկար խախտում Մելքոնյանի գործողություններում ու արդեն գնդակը նորից Վիլյարեալի մոտ է Մանուկյան ու Ֆիքսեց այս գեղեցիկ փոխանցումը Կարո Մանուկյանը, որը կատարել էր նրան դարպասապահարություն Մելքոնյան, մեկ փոխանցում ու կարող է Վիլյարեալը դարպասից միջև հարձակում նետվել։ Վար օրինակը այս գրոնն էր պարզապես Մանուկյանը չընդունեց գնդակը, այլապես շատ վտանգավոր կլիներ, իսկ հիմա գուցե Գևորգ Արուշանյան ու կողքից գնդակը դիպավ ցանցին, այո Մելքոնյանը արդեն նետվել էր ու իհարկե շատ սուր էր Արուշանյանի անկյունը, բարդ էր պատկերացնել դարպասի գրավում, բայց ամենայն դեպս դրան շատ մոտ էր Գևորգ Արուշանյանը, իհարկե չենք կարող ասել Մելքոնյանը կփրկեր այս իրավիճակում Վիլյարեալին, թե ոչ եթե Արուշանյանի հարվածը դարպասին ընթանար, Ստեփանյան մեկ հպումով դեպի Արեֆ, անադարձ Կարո Մանուկյանը պահում է գնդակը, նորից Ստեփանյան, Արեֆ Ուլուխանյան գուցենա հարվածի ու դարպասածողն է օրիզոնական իմ այլ օգտության գալիս Վոտֆորդի ֆուտբոլիստերին Սարդարյան եւս մեկ ու նորից շեղ է ստացվում Սարդարյանի հարվածը Մանուկյան խորքից նորից Վոտֆորդը կսկսի գրո դեպի Սիմոնյանը բայց այստեղ կրկին գնդակը խլում են Վիլյարեալի ֆուտբոլիստերը Սարդարյանը աչեզրում է
Փոխանցումն էլ կա, այստեղ փորձ է Ջամալյանը հեռացնել, բայց այն Ամբարձումյանին վերադարձավ, իսկ սա ավելի շատ փոխանցման նմանվեց, քան հարվածի։ Իհարկե, Արեֆը եթե ընդունում էր գնդակ, ապա նրան ոչ ոք չէր խանգարում վերջնական հարվածը կատարելու գործում։ Եվ նորից խալ Կարո Մանուկյան, 4-րդ դարպասի գրավումն էլ ունենք դուբլ Կարո Մանուկյանից ու 4-0 է Վիլյարեալը դարձում հանդիպան հաշիվը։ Կարո Մանուկյան 4-0 դուբլ Մանուկյանից այս խաղում ու արդեն հանդիպան ավարտից 5 րոպե առաջ Վիլյարեալը խփում է նաև այս խաղում 4 գնդակ էլ ավելի է մեծացնում իր առավելությունը Ստեփանյան լավ արագացում էր դեպի Մանուկյանը ոչ Սարդարյանին բաժինացավ գնդակում արվածը նորից չի ստացվում այո Սարդարյանը շատ անգամներ փորձեց այսօր բայց առայժմ նրա հարվածը դիպուկ չի ստացվել Դարպասի գրավման մասն է իհարկե խոսքս Ուլուխանյան Ամբարձումյանը միացավ աչեզրից կա Սարդարյանը բայց այստեղ Ժամարյանը փակեց գնդակի ճանապարհը այո շատ վտանգավոր փոխանցում է արդեն կատարել Հակոբ Ամբարձումյանը Ամբարձումյան ու հիմա արդեն եզից կնետի Վոտֆորդը հիմա տեսնենք ինչ պայտեց Ուլուխանյանին իպավ գնդակը նրա դեմքին, բայց ամեն ինչ կարգին է Ուլուխանյանի հետ Ստեփանյան այո կարծերքով խաղ Արուշանյան գլորեց գնդակը Մանուկյանի ուղղությամբ Փոխանցում էլ կա, բայց Զատիկյանը հեռացնում է գնդակը Մանուկյան շատ հրաշալի գնդակի իջեցում ու մի փոքր շեղությամբ ստացվեց այո Կարո Մանուկյանի հարվածը ինչ արեց Մանուկյանը միայնակ այս իրավիճակում շատ վստահ գործողություն ու պետք է իհարկե ամբողջացնել այս ամենը Կարո Մանուկյանը շատ լավ իջեցրեց գնդակը շատ լավ արագացավ առաջ շարժվեց անցավ մեկ մրցակցի բայց մի փոքր շեղ կատարեց հարվածը Ղարայանը գնդակը մտցնում է խաղի մեջ Մանուկյան Արուշանյան գրով Վոտֆորդից Արուշանյան դեպի աջ մի փոքր թույլ ստացվեց այս փոխանցումը Պետրոսյան նորից Արուշանյան նորից Էկտուբանյանին է ուղարկում Աչեզր Սարդարյանը շատ լավ է գործում այս իրավիճակում Էկտուբանյան ու նորից Սարդարյանն է կանգնում գնդակի ճանապարհին եզից կնետեն Վոտֆորդի ֆուտբոլիստները Գևորգ Արուշանյան Վերջին ջանքերն է Վոտֆորդը ներդնում այս հանդիպման հետ կապված, բայց այն կրկին չեզոքացվեց Արեֆը կհասնի գնդակին հասնում է, այո անցումն էլ ստացվեց այստեղ Արեֆի մոտ Եվ խնդրեմ պրեսինգ ու անկյունային է վաստակում Վիլյարեալը նորից Այս անկյունայինը հետևենք Արագորեն խաղարկում Կարո Մանուկյան Շատ լավ տեսավ Ամբարձումյանի գրոյի միացում ու կատարեց այս փոխանցումը Արեֆ Մանուկյան ու փորձեց սարվածել եւ եզրափակել, բայց իհարկե շատ հեռու էր գնդակից Մանուկյան ու գրեթե հասել էր իսկապես շատ բարդ տարածությունից գնդակին, բայց չդիպավ այստեղ գնդակին իսկ Ամբարձումյանի այս փոխանցումը իհարկե ֆենոմենալ էր, եթե Արեֆը կարողանար Արեֆին բաժինացնել գնդակը հեռացեցին Վոտֆորդի պաշտպանները գնդակը դաշտի սահմաններից դուրս
Ես իսկ նետում եմ Վիլյարեալը, Զատիկյան։ Արև։ Սարդարյանը աչ եզրում է, ներողություն ձախ եզրում է ընդունել գնդակը։ Հետ գլորեց Զատիկյանին կրկին։ Ու գնդակի տեղափոխություն աչ եզր Համբարձումյան այո ընդունում է նաև այս բարդ փոխանցումը։ Մանուկյան եւ Մանուկյանից դուրս եկավ այո գնդակը դաշտի սահմաններից դուրս ու եզից կնետեն Ոթֆորդի ֆուտբոլիստները Մանուկյան Ստեփանյանը Իբավ գնդակին բայց հենց իրենից էլ դուրս եկավ այն դաշտի սահմաններից դուրս Գևորգ Արուշանյան Շարժվում է առաջ Արուշանյանը, արգելակեց, մի պատճիշտ է, տարբերակներ չկային հիմա, գուցե որևէ բան, բայց այստեղ էլ Ստեփանյանը փակեց, փոխանցման ճանապարհը Կարո Մանուկյան, Ուլուխանյան, ևս մեկ վտանգավոր գրով Վիլյարեալից, բայց գցեց Ուլուխանյանը գրոյի տեմպը, իհարկե հասկանալի պատճառներով, չկային տարբերակներ, ստիպված եղավ ետ փոխանցում կատարել։ Սարդարյան հասցրեց փոխանցել Մանուկյանին Արև կան տարբերակներ Սարդարյան, Մանուկյան, Արև Ստեփանյանը կարվածի ոչ Համբարձումյան ու այստեղ չնստեց գնդակը իհարկե Համբարձումյանին առաջին խաղակեսում նրա հարվածից հետո այսպիսի հարվածը նույնիսկ Հարվածի փորձ անվանել չէին կարող, այո, եւ հանդիպումը հենց այստեղ էլ ավարտվեց Վիլյարեալը վաստակեցի հերթական 3 միավոր, այո, բացեց հանդիպանաշիվը Լևո Ստեփանյանը, Մանուկյանը կրկնապատկեց Հակոբ Համբարձումյանը խաղակեսի վերջնամասում, խփեց Գեորգ Գնդակից երկրորդ խաղակեսում միայն տեսան Կարո Մանուկյանի խփած եւս մեկ դարպասի գրավումը։ Ընդհանուր 4-0 հաշվով հաղթում է Վիլյարեալ ու Արաշը միանձնյա է արդեն գլխավորում մրցաշարային աղյուսակը։ Այս խաղային օրը մեզ մոտ ավարտվում է բարի գիշեր ու ամենայն բարիք։